Ախոկալակի մունիցիպալիտետի մեծ համսար գյուղի բնակիչ Նոդար Հովանեսյանն անասնապահությունից եւ հողագործությունից զատ 20 տարի ինչ զբաղվում է մեղվաբուծությամբ։ Մեղվապահը նշում է, որ այս գործի ներբությունը լավ բնություն, ծառ ու ծաղիկ ունենալն է, իսկ համսարը այդ առումով ամենահարուստ գյուղերից մեկն է։ Ընդհանրապես մի հիմնական զբաղմունքը անասնապահությունն է։ Լավ գիտեք, քարտոլ է, չէք չեմ, դժվար, չեմ դժվար պայմաններում։ Այդ մեղվաբուծությունն է, չէ՞ հետո մի 20 տարի է արդեն։ Եթե յոլա դանիք էլ ներբությունները եղանակի բարենպաստ պայմաններն է, ուրիշ մի բան մեջ չկա։ Ամենա ուժեղ բնությունը ալբիական, եթե գուզես, կական ստիղ է, էլի։ Հին չկա ծաղիկ օր, ստիղ չգտնվի կարնավասի զոնին, էլի։ Ամեն ինչ դուր համար էլ մի եղնել, մի եղնել, ամեն ինչնել անարհատ ու առանցին։ Այդտեղ առաջ կոթելյա մեր սովխոզ որ կար, մինչև մեր կաթը չդանեինք, շվեցարական բանից չէ ինչին է, որովհետև միրն է ալբիական է, էլի։ Սամսարում մոտ 6 ընտանիք զբաղվում է մեղվաբուծությամբ։ Ասում են, այս գյուղի մեղրը ամենահամեղն է։ Հարևան գյուղերից շատերն են մեղ գնելու նպատակով գալիս Սամսար։ Մեղվապահ Հովանեսյանը նշում է, որ այս տարի համեմատած վերջին 5 տարիների մեղրը շատ է։ Պատճառը եղանակային լավ պայմաններն են։ Ես սրանից առաջ մի 5 տարի գնա մսոր բերք չէին դա։ Իրենց լավ կերագրային կամ ինչն է գնեին կա, բայց քոքարեն ժամանակ նոր արդեն բերք պիտի տար, եղանակը կամ անձրև դիլիր կամ քամի դիլիր ու իրենց խանքարեր գա աշխատանքի մոմենտով, էլի։ Ես տարի բայց շատ ուժեղ մեղրի տարի էր։ Տիամը իրեք ֆլագունի մնացածն այդտեղ գեղի մեջ դե մերգու ֆլագը այդ ման ծախել եմ, էլի։ Նայած նորից տարվա հետ է կապված ամեն ինչ, գինա մսոր այս տարի երին քիրիե կատ մեղրակա, առաջին, երկրորդ, երրորդ, շատ բարենպաստ պայմաններ։ Գայե տարի մի հատ մեջ ես ասնե, գա տարի երկու անգամ գերկա, նայած էլի։ Պարոն Հովանեսյանի ընտանիքը ցանկանում է մեղվաբուծություն ավելի խորացնել եւ դարձնել ընտանեկան բիզնես։ Քրիստինա Հակոբյան, Հակոբ Ասլանյան, Օբյեկտիվի համար։